Ցանկացած շրջագայության գնալիս ես միշտ ապրումներ եմ ունենում այն առումով, որ երեխաներին տանեմ, լավ տպավորություններով բերեմ, հանձնեմ իրենց ծնողներին։ Անմիջապես երբ դուրս եկանք Հալեպի օդանավակայանից, ամբոխի միջից մի անգամից առանձնացրեցինք մի կնոջ, նրա ժպիտներ, թե չգիտեմ, հայկական կերպարներ, մի անգամից ուղևորվեցինք դեպի նա եւ չսխալվեցինք, դա Տիկին Ռիպներ, Հալեպի համազգային միության ատենապետներ, այդ փոքրամարմին կնոջ մեջ այնքան խորություն կար, այնքան ուժեղ կերպար էր։ Բախտ էր վիճակվել, որ ես ոչ միայն այնտեղ երգում էի, այլ նաև վարում էի եւ ավելի շատ էի շփվում հանդիսատեսի հետ։ Մեզ թվաց, թե նրանց ավելի շատ դուր է գալու ժողովրդական երգերը եւ նրանք մեծ ուշադրությամբ են լսելու։ Երբ լսում էին զինվորական երգեր, նրանք ավելի ու ավելի էին տաքարյուն դառնում եւ մեզ նման շարժվում էին։ Երագուն Տիրացյանը այդտեղ շատ լավ ընդունվեց, քանի որ դա հայրենասիրական երգ էր եւ քանի որ մենք զինվորական շորերով էինք, այնտեղ բոլորն էլ հավանեցին եւ աշխուժ էին երգի տակ։ Մեզ բոլորիս տարան դեպի Արամ Մանուկյան կենտրոն, դա իսկապես կենտրոն էր, հայության կենտրոն էր Հալեպում, որտեղ կային և գրադարան, և ռեստորան, և հարսանյաց սրահ, և գրասենյակ, որտեղ որ մեզ ջերմ դիմավորեցին կենտրոնի անդամները և արդեն սպասում էին մեզ երեխաներին դիմավորեցին, տաք սուրճով, թեյով։ Համազգայինի հետ մենք առիթներ ունեցել էինք շփվելու, բայց տեղական համայնքների շրջանակներում։ Ես ուզում եմ նախորդին շնորհակալությունս հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր կազմակերպեցին այդ համերգը, ովքեր որ մեր կողքին էին ամեն վարկյան, մեր կողքին, մեր երեխաների կողքին։ Շատ ավելի հետաքրքրվում են Հայաստանով, երևի թե դա պայմանավորված է նրանով, որ այնտեղ շատ են դիտում հայկական ալիքները, կամ միգուցե որ ավելի մոտ են Հայաստանին, ես չգիտեմ, ավելի շուտ երևի թե որ ապրում են իսլամական երկրներում, շատ մեծ դեր է կատարում կրոնը, ինձ թվում է։ Շատ զարմանալի է նաև այն փաստը, երբ թե ինչպես է մեզանից հեռու, Հայաստանից հեռու մեծանում այդքան հայեր, հայ երեխաներ եւ ինչպիսի ջերմություն ունեն նրանք եւ հաղորդում էին մեզ։ Ես երկար դեռ կհիշեմ այն հանդիսատեսին, որոնք մեր ելույթի ժամանակ ոչ միայն ծափ էին տալիս, ուրախանում էին, այլ նաեւ պարում էին ու շատ խանդավառված էին եւ դա մեզ շատ ուժ էր տալիս։ Oh,
Երևանի ճեմարաններից մեկում, երբ որ ավակ դասարաններից մեկում ենք, երկեցին մեզ համար Կիլիկիա երգը և մեզանից զգացինք, թե ինչպես է Լուսինեն հուզվում այդ երգի հնչյունների ներքո։ Մենք հուզմունք էինք ապրում ճիշտ այնպես, ինչպես մեր Հայաստանի երգելուց հուզվում էին այդտեղի կարոտած բնակիչները։ Ճյուղ կհայտնենք Արևներ Անսամբլին, գեղարվեստական ղեկավար Արմեն Դիվանյան։ Շատ հետաքրքիր հանդիսատես էր Հալեպի աշակերտությունը, շատ անկեղծ էր, շատ պայծառ, զվարթ, տեսնում էին, թե ինչպես են յուրաքանչյուր աշակերտ և ոչ միայն աշակերտները, մեծերից էլ կային, որ նրանց հետ հավասարապես երգում էին բոլոր երգերը, գրեթե բոլոր երգերը, նրանք գիտեին բոլոր բառերը։ Սիրիա համերգներից մեկի ժամանակ մենք մի նոր բառ սովորեցինք, խաղում էին կուզենք, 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 դա մեզ ծանոթ բիս բառն է, որ հանդիսատեսը չի ուզում, որ կատարողը հեռանա բեմից։ Ես տպավորված եմ և երեխաներն են տպավորված են նրանց ընդունելությունից, ջերմ ընդունելությունից։ Ճիշտ է, մեր համերգային տպավորությունները շատ հարուստ էին, բայց ուզում եմ անպայման խոսել այնտեղի հայ բնակչության մասին։ Ասկում էինք, որ գտնվում էինք հայ միջավայրում և այնտեղի հայերը նույնպես իրենց երեխաների հանդեպ շատ հոգատար էին, շատ ջերմությամբ էին վերաբերվում և ընդհանրապես չենք զգում, որ Հայաստանում չեն մեծացել այդ երեխաները։ Մենք հիմնականում մնում ենք հյուրանոցներում, բայց այս անգամ մենք մնացինք այնտեղի հայկական ընտանիքներում։ Շատ ջերմ էր, թե Սիրիայում և թե Լիբանանում շատ ջերմ ընտանիքներում մենք եղանք։ Մենք կատակով ասում էինք իմ մաման, իմ պապան, իմ եղբայրը, իմ քույրը։ Կառույցը բաց չէին թողնում, որպեսզի մեզ տանեին զբոսանքի, նվերներ գնելու։ Շատ էինք մտերմացել, շատ ջերմ էին այնտեղ։ Եվ այդ պատճառով էլ արևների երեխաները շատ կարոտում են նրանց։